Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, Արոն Թաթվյան, շնորհակալ եմ համերաշխության կոչի համար։ Ինչի, որովհետև ինձ երբեմն թվում է, թե մեր քաղաքական գործիչներից ոմանք մոռանում են, որ մենք ապրում ենք հետպատերազմյան շրջանում, և հիմա ինձ համար առնվազն, որպես սյունեցի, պատերազմը չի ավարտվել, որովհետև ադրբեջանցիները շարունակում են քարերով խփել մեր մեքենաներին, շարունակում են սահմանին կրակել, շարունակում են ցուցադրաբար մեծ տեխնիկայով աշխատել Խնածախի, օրինակ, գյուղի վերևի հատվածում և փորձում են խուճապ տարածել մեր բնակչության մեջ։ Եվ մեր քաղաքական լիդերները ուղղակի այսպիսի իրավիճակում են հայտնվել, մեկը մյուսին ասում է, ասենք, օկուպանտ, մյուսը մերժվածներ, հետո օդ են շպրտում, ասենք, դավաճան, հետո դա անդրադարձ են առնում, թե դավաճանը դու ես։ Մոլորության մեջ են մեր քաղաքական գործիչները։ Եվ ես ուրախությամբ պիտի ասեմ, որ ես շատ ուրախ եմ, որ Լուսավոր Հայաստանի անդամ եմ, և մեր քաղաքական մշակույթը մեծապես տարբերվում է շատ քաղաքական ուժերի քաղաքական մշակույթից։ Մենք այդ էներգիան պիտի ծախսենք, այո, Սյունիքում բուֆերային գոտի ստեղծելու համար։ Եվ պիտի մեր բոլոր ջանքերը այնպես անենք, որ այդ բուֆերային գոտին լինի ոչ թե Սյունիքի հաշվին, այլ ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքների հաշվին։ Եվ եթե մենք միասնական հիմա աշխատենք, մենք կարող ենք դրան հասնել և կարող ենք շատ այլ հաջողությունների նույնպես հասնել։ Երեկ ես հարց եմ բարձրացրել Արավուսի հովի հետ կապված և ուղղակի անդրադարձի հնարավորություն այլևս չունեցա։ Պաշտպանության նախարարի ժամանակավոր պաշտոնակատար ասում է՝ նորմալ երևույթ է։ Կներեք, ինձ համար չի կարող նորմալ երևույթ լինել, երբ որ մեր անզեն քաղաքացուն ադրբեջանցի զինված զինվորները քաշքշուկի են ենթարկում, վրնության են ենթարկում, ծեծում են։ Այստեղ ազգային արժանապատվության հարց կա նաև։ Հիմա անդրադառնամ, շատ խոսեցինք ԶԼՄ-ներից, ես տարիներ շարունակ նաև նպաստել եմ, որպեսի կանայք մուտք գործեն քաղաքականություն։ Եվ երբ որ ես հիմա նայում եմ մեր ԶԼՄ-ների մեկնաբանությունների տակ արված մեկնաբանությունները, ուղղակի ապշում եմ։ Շատ այսպես ուժեղ տղամարդիկ թիրախավորում են կանանց զուտ իրենց սեռի հետ կապված։ Ես առաջարկում եմ իմ նախկին գործընկերներին կամ ֆիլտր տեղադրել, ինչ-որ մի ձևով, որպիսի այդ չկեղտոտվեն, գոնե ձեր կայքերի պատերը, կամ ինչ-որ մեկը նստի մաքրի այդ հայուանքները, որովհետև ի վերջո այդ հայուանքները կարդում են նաև մեր երեխաները։ Կամ եթե ի վիճակի չենք դա անելու, գոնե կին քաղաքական գործիչների ելույթների կամ հարցազրույցների մոտ գրել 18+. Շնորհակալ եմ։